Երեկան դրադարձել եք նաև Ազգեն Սարգսյանին, նշել եք, որ նա շատ վատ բան է արել Հայաստանի համար, նաև հեղաշրջում է արել, ինչու եք այդպիսի կարծիք հայտնում։ Ես այդպիսի կարծիք հայտնում, որ Հայաստանում ապագայում նման բաներ չլինի, եթե մենք ճիշտ քաղաքական գնահատական տված լինեինք, ճիշտ, նշանակում է Օնիկ Գասպարյանը այդ քայլերը չէր անի։ Եթե մենք պետություն ենք ուզում դառնանք, եթե մենք ժողովուրդ ենք, քաղաքացիներ ենք, հաղից ենք, արտաքին աշխարհն ենք զգում, միջավայրն ենք զգում, տարածաշրջանն ենք զգում, մենք պետք է ինչ ուզում ենք պետություն կառուցենք, թե ուզում ենք ինչերի վրա ենք ուզում այդ պետությունը կառուցենք, մենք պետք է սխալներ չանենք, որտեղ մենք փոքր պետություն ենք, ու պետք է ամեն ինչի մասին ասենք ոնց որ կա։ Եվ ներողություն մի բան, ես ամեն ինչը ինչի է զայրուտ առաջացնում, ես ասում եմ ձեզ, ես արտադրող եմ եղել, ես կարող եք հարցնել, հարևաններ ունենք, ընկերներ եմ ունեցել, դպրոցական ընկերներ, այդ ասեք Խաչատուր Սուքյասյանը որ պայցա, իրանք երբ վանից են հնարավորություններ ունեցել, հարուստ եղել, կամ… Չէ, ես ասում եմ հարևաններին, դուք ներողություն, հիմա եթե դուք դեղին մամուլի մասով եք ինձ ասելու, ես մեր զրույցը չի ստացվի, ձեզ ներողություն եմ խնդրում, ձեզ ինչ ասացի ես, ասացի կարակ հարևաններից հարցնեք, կարակ իմ ընկերներից հարցնեք, ինձ հետ ուսանող ընկերներից, լսում եք թե ուսանող ժամանակ, խնդրում եմ, ես մնացած արդեն դեղին… Չէ, եթե հիմա մի մարդ չգիտեմ ինքի ինչա պատմել, ասում հարցեք մենք ով ենք եղել, հիմա դրա համար ասում եմ իմացեք, մարդուց պետք է հարցնենք, մենակ հարևան ունենք գիտնականա, մի ուրիշ հարևան ունենք, ուրիշ, ասեք, բայց ես վերջացնում եմ։ Հա, նայեք, խնդիրը միայն Վազգեն Սարգսյանը չի, ես կարծում եմ պետք է ոչ թե ենթադրություններով մեր Հայաստանի Հանրապետության վերլուծաբանները, պատմաբանները, քաղաքագետները, ոչ թե պետք է ենթադրություններով, այլ կոնկրետ գանք, որտեղ ենք սխալներ արել, եթե ուզում ենք պիտանի լինենք մեր սերունդներին։ Ես Վազգեն Սարգսյանին շատ լավ հիշում եմ, ինքը շատ լավ բաներ էլ արել, բայց ինքը մի մեծ սխալ արել, որը պետք է չաներ, ու պետք է չաներ, որտեղ ուժային համակարգի իրավունքի քաղաքական որոշում կայացնում։ Հերոսներին չեք նսեմացնում այդպիսով, պան Սուքյասյան։ Դե ժամանակ չեղավ, ասենք արդեն իմացակ ինչ եղավ էլ։ Կոշտ չի արձագանք է, իր անգերներին հարցեք, լավ էլ ինքը հասկացել է, որ խնդիրներ կա, ինքը շատ արագ էր հասկացել, ես ձեզ ասեմ, եթե այդ մարդը հիմա կա, կարակ իրան էլ հարցնեք, ինքը արդեն 3 ամիս հետո այլ ուղերձ էր ուղարկում, բայց արդեն ուշ էր։ Ոչ մեկ չի զանգել, լսեք, Արամ Սարգսյանն էլ ինպես տրամաբանող մարդ է, կարա մի հատվածում համաձայնվի, կարա չհամաձայնվի, ինչի մասին է խոսքը, ասեք խնդրեմ, ձեզ է շնորհակալություն։ Պան Սուքյասյան, այսպիսով դուք արդյոք հերոսների արած նրանց սխրանքը 90-ականների պատերազմի Արցախի ազատագրման գործում չեք նրսեմացնում, մեկ Սեյրան Օհանյանին են արայով դիմում, մեկ Վազգեն Սարգսյանն է։ Ով ներեցեք, ով արայով դիմում, ներողություն, չէ, դուք նենց ասեցիք, խնդրեմ, դուք լրագրող եք, նատել հասկանամ, ահ, իհարկե, լավ, ինձ լսեք, Հայկ Սարգսյանը ֆրակցիայի պատգամավոր է, սա մեկ, երկրորդը, նախ ես այդ չեմ լսել, ինչ ասում, Սեյրան Օհանյանի հետ ես շատ շուտվանից ընկերական և շատ ջերմ հարաբերություններ ունեմ, ես ժամանակին դեռ Սեյրան Օհանյանի վեճի ժամանակ հայտնի է, ես ուզեցել եմ, որ Սեյրան Օհանյանի պես համեստ մարդը միշտ լինի պետական կառավարման համակարգում, նկատնեմ, թե ոնց իրանից ավելի բարձր աստիճանները կգտնեն իրան որտեղի հարմար, որտեղ նրա փորձը, նրա մարդկային հարաբերությունները միշտ պիտանի են, ինչ ասացիք միսը, իսկ հերոսներին լսեք, նախ ես խոնարհում եմ բոլոր հերոսների արձով, ոչ միայն այն հերոսների, որ ուղակի ասում են հերոս, այլ բոլոր զոհվածների առջև իրենց շիրիմի առջև ես խոնարհում եմ, որտեղ արդեն զոհված մարդը հերոս է, զոհված զինվորը հերոս է, ես շատ եմ հարգում են մարդկանց, ովքեր որ հայրենիքը պաշտպանել են, ու իրանք առանձնահատուկ իմ կողմից հարգանք են արժանի։
եւ դա շատ բարձր արժեք է։ Ուղղակի մենք պետք է մեր սերունդներին նույնպես ճիշտ մատուցենք այն մարդկանց մասին, ովքեր որ զոհվել են, ովքեր որ հայրենիքը պաշտպանել են։ Եվ իմ զայրույթի եւ այս ամեն ինչի պատմության հիմքում հենց մյուս հակառակ կողմն է, որ կային հերոսներ, զինվորներ, որոնք որ զոհվեցին, եւ կային մարդիկ, որ դա դարձեցին իրանց համար ինչ որ մի հարթակ, որով կարողանան այլ ձեռքբերումներ ունենան, որը պետականության հետ ոչ մի կապ չունի։ Խոսքը սրա մասին է։ Ես չեմ կարծում, որ Սերժ Սարգսյանը ինքը չի զղջում, ինքը ինչ արել։ Նույն Սերժ Սարգսյանը եւ ոչ միայն Սերժ Սարգսյանը, այդ ձգտումը, որ իրանք պաշտոն ունենան Հայաստանում եւ մոռացան 90-ականներին ստեղծող ինտելեկտուալ քաղաքական համակարգին, դա էլ է քննադատելի, դա էլ է անընդունելի։ Եվ ես հիմա շատ կցանկանամ, որ ապագայում այս սերնդափոխության արդյունքում բոլորը հարգեն այն մարդկանց, ովքեր որ այդ ժամանակի մարդն են եղել եւ այդ խնդիրները լուծել են, այդ դժվարությունների մեջով անցել են։ Մեզ մոտ ոնց էր, մի վարկյան հետո մարդը քաղաքական պաշտոնից հրաժարվում էր, մարդիկ չէին բարևում։ Սա ինչ, այդ ինչ միջավայր էր ստեղծված։ Ո՞վ էր ասում, որ դուք պետք է նրան, չէ՞ որ նա ավանդ ուներ, նա մարդ էր, որ ինչ որ աշխատանքներ, նույն Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց, նույն շատ մարդիկ հրաժարական տվեցին, հա, հիշենք ամենամեծ, ամենախոշոր Հայաստանին անկախություն պարգևած առաջին նախագահան։ Այս ամեն ինչը ներողություն եմ խնդրում, պետք է վերանա, բոլորս պետք է հարգենք մեր միջավայրը։ Ես հիմա այս ձևի տրամաբանությամբ եմ շարժում, որ բոլորը Հայաստանում մեր քույրերն ու եղբայրներն են։ Առավել ևս, եթե ես արդեն հայտնվել եմ քաղաքացական պայմանագիր ֆրակցիայում, հա, որպես պատգամավորներ, մի ընտանիքի պես պետք է լինի, բոլորս պետք է մտահոգ լինենք, ոչ թե այդ մի հետաքրքիր ժամանակահատված էր, ասում էին քաղաքականությունը, հազար անգամ ներողություն եմ խնդրում հերոստատիտողներից եւ մեր քաղաքացիներից, ասում էին, որ դա անբարոյականություն է։ Այդ անբարոյականն է ասում, որ անբարոյականություն է։ Ո՞վ ասեց, գնացեք մի հատ զարգացած երկրներում նայեք, տեսեք, անբարոյական ինքնթողնելն է այդ համակարգում լինի։ Չեն թողնի։ Պարոն Սուքյասյան, ներողություն եմ խնդրում, անդրադառնանք նախորդ թեմային, ելի եթե հնարավոր է։ Պետական քարոշության ընթացքում երրորդ նախագահ հայտարարեց, որ ամեն դեպքում Բադենում 19-րդ դարից խաղատուն չկա։ Դուք վստահ եք, որ այդ խաղատուն կա եւ այնտեղ դա մի քիչ ուրիշ տեղ է, գիտեք ինչ կա, ասեմ, մենք հիմա այն աճբարարություն, գնացեք Google Map-ը բացեք, ամեն ինչ բարձ գրված է, գրեք կազինո կբերեն։ Էդել չէ, կա կանոն, կա 50 կա, Մոնակոյում կա, ներողություն։ Ինչ չեք վստահեցնում, որ հենց քնդում, որ հենց Բադենում է խաղացել։ Լսեք, Բադենը ինքը փոքր քաղաք է, դրանից քիչ կողք իրոք կա կազինո, նա ուրիշ բան է ուզում թե ձեզ ասի, էլի նույն լեզվական մանիպուլյատիվ ինչ-որ զրույց է։ Ձեր եղբոր հանդեպ քրական գործ է հարուցված, դուք անդրադարձել եք դեպքին, որ օբյեկտիվ քննություն կիրականացվի։ Ձեր կարծիքով ձեր հանգամանքը կաշկանդող դեր չի ունենա իրավապահ մարմինների համար։ Պատգամավորը այդքան մեծ ինչ-որ ազդեցություն ու լծակներ չունի, ինձ որ դեր ինչի ձեր հարցը։ Երկրորդն էլ ինձ արդեն մեղադրում են, որ եղբայրս կալանավորված է, որտեղ իմ եղբայրն է, որտեղ քաղաքական է դառնում, թե չէ 72 ժամ հետո բաց կթողնեին, որտեղ այդպես։